Դուք ինչ քայլեր եք ձեռնարկում վիրուսից պաշտպանվելու համար։ Ձերնոց դա չկա, ասում փարկը, ոչ ինչ քայլ չեն կանում։ Ես անմիջական վտանգ չեմ տեսնում, Հայաստանում դրա վտանգը չկա ուզում։ Պետք է ինչ որ գարցացի, ես ռիհայ եմ։ Այս սիանսում որ գսեն հատ պետք է խմենք, դիմակներ տնենք, այո, այդ շատ լավ է, պետք է որ տնենք։ Դե երևի մասկա կառնեմ միած ցենց։ Լավ որ փակի ու չինացիներից հեռու կմնամ։ Դիմակ պետք է կրենք։ Բայց դե մեր մոտ չգիտեմ, այդքան տարածված է թե ոչ։ Վիրուսից պաշտպանվելու համար հիմնականում պետք է զգուշանալ տրանսպորտային միջոցներից օգտվելու դեպքում, ինչպես նաև մարդաշատ վայրերում լինելու դեպքում պաշտպանիչ միջոցներ ձեռք առնել։ Պաշտպանում եմ ժողովրդից, որ բերանս փակեն, չվարակեն։ Ոչ մի քայլ չեմ ձեռնարկել պաշտպանվելու համար, այտենց շատ տեղեկություն չունեմ վիրուսի մասին, բայց այտենց չգիտեմ մեր երկրում եկել այդ վիրուսը թե չէ, ինձ թվում է դեռ չի հասել։ Դե վիրուսն այն բանը, որ ինքը ի վիճակի է հասնել Հայաստան, բայց հուսամ որ այտենց բան չի լինի։ Առանձնապես քայլեր չեմ ձեռնարկում, որովհետև դա շատ անկախատեսելի բան է, բայց աստված այնպես անի, որ չգա Հայաստան ու առհասարակ այդ վիրուսի դեմ արդեն լսել եմ, որ պայքարը լավ օգուտ է տալիս, շատ բուժման դեպքեր կան, ասում եմ այդ վիրուսը խոզի գրիպի պես այնպես ավելի չի տարածվի, ոնց որ խոզի գրիպի ժամանակ էր։